Մասնավոր կառուցապատողները ճնշում են գործադրում ճարտարապետների համայնքի վրա, որպեսզի նրանց միջոցով հասնեն Հայաստանում սեյսմակայուն շինարարության նորմերի մեղմման։ Գործող կարգավորումները հաստատվել են 1988 թվականի Սպիտակի երկրաշարժից հետո։ Նախքան այդ կառուցված շենքերն ունեցել են մինչև 7 բալանոց սեյսմակայունություն։ Հետո նորմերը խստացվեցին ու այսօր կառուցվող շենքերը պետք է դիմանան 9 եւ ավելի բալ երկրաշարժերին։ Ճարտարապետների պալատը մասնագիտական քննարկումներ էր կազմակերպել գործող նորմատիվային կարգավորումների, այդ թվում սեյսմակայուն շինարարության նորմերի ազդեցությունը բազմաբնակարան բարձրահարկ շենքերի նախագծային լուծումների վրա թեմայով։ Ճարտարապետների պալատի նախագահ Ալեքսանդր Բադալյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում Երևանում կառուցվող բարձրահարկերի սեյսմակայունությունը բավարար գնահատեց, սակայն ըստ նրա նորմատիվները շատ դեպքերում այնքան խիստ են, որ ճարտարապետը չի կարողանում ճկուն աշխատել։ Ունենք հստակ գրված նորմաներ եւ հիմա մշակվում են 20-ից ավելի հարգերի համար նորմաներ, շատ ճարտարապետներ շատ հետաքրքրված են դրանով, որ իրենք հասկանան ինչ նախագիծ կարող են իրենք վերցնել անել, ինչքան հնարավոր է որ նախագիծը ճկուն լինի եւ կարողանան բավարարել բոլոր պահանջներին, ասենք թե բնակչության կամ պատվիրատուի դրամը, շատ հարցերը ծագում են եւ ասեմ, որ Հայաստանում չնայած կան շատ կոնստրուկտորներն են, բայց բարձրագույն շենքերի նորմատիվային ակտերի հետ ոչ բոլորը որ ծանոթ են, բայց չեն տիրապետում դեռ։ Կադաստրի կոմիտեի նախկին ղեկավար ճարտարապետ Սարհատ Պետրոսյանը սեյսմակայունության նորմերի վերանայման դեպքում ռիսկեր է տեսնում։ Սեյսմիկ նորման Հայաստանում գործող միակ նորմանը, որը մշակվել է Հայաստանում, մնացած բոլորը արտագրվել են ռուսական եւ այլ նորմաներից։ Հիմա մեր մասնակցական համայնքը թեֆթիկում կանգնի այս նորմային, որը Հայաստանում գործող միակ նորմանն է, որը փոքր շատ է փոխում այս այլանդակ շինարարության ծավալները մի քիչ կանոնակարգի մարվածի տակ ենք դնում։ Սա եւս շատ վատ process է, որը կարծում եմ շատ լուրջ ռիսկ է պարունակում։ Ըստ Պետրոսյանի, Երևանի հին բնակվոնդում սեյսմակայունության խնդիր ունենք, ինչը չի նշանակում, որ նոր բնակվոնդում չունենք այդ խնդիրը։ Պետրոսյանի կարծիքով նորակառույցների սուբսիդավորման ուղղվող պետական հսկայական միջոցներն ավելի ճիշտ եւ արդար կլիներ ծախսել հին ֆոնդի բարելավման համար։ 4.5 միլիարդի մոտապես կարող է լինի այս ամբողջ եկամտային հարկի վերջի 5 տարվա հետևանքների վերացումը եւ այլն։ Այդ գումարը փոխարեն ուղղեինք այդ ֆոնդը բանանելու, մենք ասում ենք, ոչինչ, միջին խավ ջան, դու եկամուտ ունես, դու գնա նորակառուցում, աղքատ խավ, դու գնա ապրի այն շենքերում, հետո դու կփլվի քո գլխին, դու հեչ։ Դամաս այդ մարդում ով պիտի մտածի, սոցիալապես խոցելի խավ, ով չունի բացի եկամտակ, ինքը պիտի ապրի պանելային շենքում, փլվի իր գլխին եւ այն մարդովը միջին խավ ունի, ինչ որ մի ձեւ եկամտային հակառակ, ասենք այս անարդարությունը նաեւ այստեղ է գալիս։ Ճարտարապետների պալատի նախագահի խոսքով շենքերը շարժվում են ոչ միայն երկրաշարժից, այլև քամուց, իսկ 2-ից 3 սանտիմետրանոց շարժը ոչ միշտ է զգացվում։ Մի քանի բալանոց տատանումները իհարկե պետք է զգացվեն։ Բայց դա չի նշանակում, որ միանգամից շատ վատը պետք է փախնել շենքից։ Հակառակը, մենք ունենք միգուցե հին ֆոնդ ունենք, որտեղ որ կառուցված է, ասենք թե 7 բալի համար, այդտեղ միգուցե եւ վտանգավոր է։ Մենք հիմա չենք կարող տեսականորեն ենթադրել, թե ինչ կլինի որոշ շենքի համար։ Պանիկա գցել ժողովրդի մեջ, ես չեմ համարում, որ դա ճիշտ։ Նկատենք, որ ըստ սեյսմիկ վտանգավորության Հայաստանը բաժանված է 3 գոտիների։ Երևանը, լինելով ամենամեծ բնակչությամբ եւ ամենախիտ բնակեցված քաղաքը, երկրորդ ամենավտանգավոր գոտում է։